ուզում ասել, բայց ցավոք սրտի այսօրվա իրականությունից ավելի վատ բան անհնարի պատկերացնել։ Ինչպես դուք նշեցիք, մենք Արցախը գործրել ենք, իրականում գործրել ենք, որտեղ ռուսական խաղաղապահների գործունեությունը այնտեղ շատ հարաբերական է։ Մենք չգիտենք 5 տարի հետո կամ 5 տարվա ընթացքում ինչ կարող է լինել։ Արդեն 4.5 տարի հետո։ Նո, արդեն այդպես։ Մենք հիմա կորցնում ենք Սյունիքը իրականում, եւ այսօրվա իշխանությունը չի ընդհակցնում իր այդ նկարտումները։ Եվ Սյունեցու դժգոհությունը, վերաբերմունքը կամ արձագանքը այդ Սյունիքը հանձնելու գործընթացին դուք տեսաք, թե ինչպիսի բան պատասխան ստացավ, երբ որ քաղաքապետերին, գյուղապետերին, Սյունեցիներին մոտ 6 տասնյակ մարդ եւ ավել ձերբակալեցին խայտառակ պայմաններով և խոշտանգելով բերեցին Երևան, հետո իհարկե դատարանները իրավետևից քաղաքապետերից շատերին այսպես ազատ արձակեցին, որովհետև ակնհայտ էր, որ իրավաչափ չեն գործողությունները որտեղի են ունեցել։ Բայց ինչն է հետաքրքիր, այդ շոուն, այդ ներկայացումները, որ 3 տարի առաջ, եւ ինչպես արդարացիոն դուք նշեցիք, դրանից նաեւ տարիներ առաջ սկսել էր Փաշինյան Նիկոլը իր համախոհներով, այսօր հասել է եզրագծին, այսօր հասել է եզրագծին, եւ իրենք իրենց առջև դրված հանձնարարականը, պարտականությունը կամ աշխատանքը հոյակապ կատարում են։ Պետք էր Արցախի հարցը լուծել, ոչնչացնել Արցախը։ Իրենք դա անում են։ Ալիև այսօր հողորտում է, ասում է Արցախի խնդիրը լուծված է։ Բարեբախտաբար մենք պիտի ասենք, որ այս կարծիքին չեն ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները, այս կարծիքին չէ նաեւ Ջո Բայդենը, որը վերջերս ընդունել ցեղասպանության հայտարարեց Հայոց ցեղասպանություն և ճանաչեց ցեղասպանությունը, բարեբախտաբար այս կարծիքին չեն ԵԱՀԿ Մինսկի խմբի մեջ գտնվող երկրներությունները, որովհետև ի տարբերություն կամ իր հեճուկս Իլհամ Ալիևի, որ հայտարարում է, թե Արցախի խնդիրը լուծված է, նման երանգներով հայտարարություն անում է նաև Նիկոլ Փաշինյանը, այսինքն ինչպես դուք եք նշում, երկու երբայրներ կարծես նույն բանն են ասում, երկրությունների ղեկավարները սրա հետ համամիտ չեն, ընդ որում նաև Լավրովը, նաև Ջո Բայդենը և նաև առաջին օրերից նաև Ֆրանսիայի նախագահ Մակրոնը հայտարարեցին, որ խնդիրը դեռևս լուծված չէ, Արցախի կարգավիճակի հարցով դեռ պետք է զբաղվել։ Բայց այս ամբողջ թողովոյի մեջ, այս իրականության մեջ, մենք իրականում կորցնում ենք Սյունիքը։ Եվ այսօր մեր հասարակության բարեհոգեբանական վիճակը հասցվել է այն աստիճանի, որ հասարակությունը անգամ չի մտածում այս մասին։ Մարդիկ այնքան ընկճված են, այդ զոհեր, գերիներ, անհետ կորածներ, տանկորուս, տնավերություն, այս ցեղասպանությունը 21-րդ դարի այսօրվա որտեղի ունեցավ 44-օրյա պատերազմի ընթացքում, դրանից հետո եւ այսօր շարունակվում է, այս ամեն ինչը մարդկանց կոտրել է։ Վստահ եմ, դուք գիտեք, որ 2 օր առաջ Սյունիքի գյուղերից մեկում ադրբեջանցիները հարվածել են հովվի աչքին, վնասել են աչքը, այն պահին, երբ որ հովիվը իր հոտը արածեցնելուց է եղել, եւ այսպես սպառնացել են, թե 100 մետր հեռացեք։ Ու երբ որ տեսել են, որ զինված մեր կողմից մարդիկ են մոտենում, ընդ որում յուղացներն են ինքնապաշտպանության այլևս անցել, պետություն որպես այդպիսին, պաշտպանություն պետական գոյություն չունի։ Այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացին Սյունիքում մատնված է անտարբերության, անուշադրության, բացի թողի վիճակ է։ Այսինքն թուրքերը ինչ ուզում անում են, հիմա ուզում են շրջում է, հիմա կոնկրետ ամենևի եկել է Սյունիք։ Այո, մենք ուզում ենք հասկանալ այսօրվա իշխանությունը Հայաստանում հայկական իշխանություն է, թե թուրքական։ Ինձ համար դա միանշանակ պարզ է, որ սա թուրքական իշխանություն է, թուրք-ադրբեջանական շահը, ընդ որում ադրբեջանականներ չի այլևս, թուրքական շահը հետապնդող, բայց հասարակության ստվար ծանվածը դեռևս սա չի կարողանում ընկալել։ Ես մտածում եմ, որ մենք լուրջ աշխատանք ունենք հոգեբանության վրա աշխատելու մեր հասարակության։ Սա գուցե թվա, թե այս պահին, այս խառը վիճակում ինչ հոգեբանություն եւ այլն, բայց քանի դեռ մենք մեր հասարակության հոգեբանությունը չենք փոխել եւ ավելի առողջ բան ռիթմեր չենք հաղորդել մեր հասարակության մտքին, մենք չենք կարող հաջողության ասել։ Մարդիկ չեք նկատում, անտարբեր են, մի տեսակ հիպնոզի մեջ են, մի տեսակ շշմած են բոլորը, ոնց որ չեն հասկանում ինչ է կատարվում, եւ սա է պատճառը, որ 6 ամիս առաջ ընդդիմությունը անհաջողություն բսակեց։ Պատճառներից մեկը սա է, սա հիմնական պատճառ չէ իհարկե, որտեղ բազմամարդ չէ ընդվզումը, որ տեղի ունեցավ, եւ սա է պատճառը, որ այսօր այս վարչախումբը իրեն իրավունք է վերապահել գնալ արտահերտ ընտրությունների։ Ինչ արտահերտ ընտրություններ, լավ ասամ, պետք է իշխանապետություն Հայաստանի, պետք է այդտեղ երկրորդ կարծիք լինել, չի կարող, բայց երբ որ դու հայտարարում ես, որ հրաժարական ես տալիս եւ ասում ես, որ մնալու ես վարչապետի պաշտոնին, այսպես ինչպես իրավաբաններն ասում, մի քանի քրեական հոդվածներ ավելացնում ես քո ապագայի վրա։